Սեպտեմբեր 13-ի կեսգիշերին Ադրբեջանի զինված ուժերը բազմաճակատ հարձակում կատարելով մուտք գործեցին Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանը, հրետակոծելով Սոտք, Վարդենիչ, Ջերմուկ, Գորիս, Կապան, Արտանիշ ու Իշխանասարում տեղակայված հայկական դիրքերը։ Կան 100-ն ավելի զոհեր և վիրավորներ։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները դիմաց են Ռուսաստանին, ՀԱՊԿ-ին և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին և Ռուսաստանի Դաշնության միջամտությամբ այսօր հրադադար է Հայաստանի բոլոր սահմաններու վրա։ Հաջորդ օր, սեպտեմբեր 14-ին, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան ելույթ ունեցավ ազգային ժողովի ամբիոնեն և հստակորեն ըսավ, թե ան ստորագրելու է մի պայմանագիր, որուն ի հետևանք ժողովուրդը կրնան իրեն հայհոյել, դավաճան անվանել կամ ալ իրեն հանեն իշխանութենեն, բայց ինքը ստորագրելու է այդ պայմանագիրը հանուն խաղաղության։ Հանուն Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր սահմաններու խաղաղության, այսինքն սովետական Հայաստանի սահմաններուն, այսինքն առանց Արցախի և առանց հայկական ազատագրված անկլավներու սահմաններուն։ Արդյոք Նախիջևանը Ադրբեջանին կապող ճանապարհի միջանցքի հարցն է, թե դեռ ավելին։ Սեպտեմբերի 13-ի հարձակումը Հայաստանի հարավ-արևելյան սահմաններու ուղղությամբ կսպառնա Սյունիքի ամբողջ տարածքը։ Նիկոլ Փաշինյան ինչու ոչ ժողովրդին, ոչ ազգային ժողովին կտեղեկացնե իր ապագա պայմանագրերու մասին։ Ինչ նոր վտանգներու առջև կանգնած է մեր հայրենիքը։ Այս բոլոր հարցերու մասին մենք այսօր կխոսենք Նաիրի Հոխիկյանի խմբագիր վերլուծաբան, Կորոնտան Կլեր, SOS Քրեթյան-Դողյանի կողմէ Հայաստանեն մեզ կներկայացնե իր տեսակետները, Արա Թորանյան CCIF-ի համանախագահ, Ժուլ Բոյաջյան, Ֆրանսիայի հայդատի հանձնախումբի նախագահ և ապա Արթուր Խաչատրյան, Հայաստանի ազգային ժողովի Հայաստան դաշինքի պատգամավոր և հայ հեղափոխական դաշնակցության անդամ։ Սիրելի ունկնդիրներ, անմիջապես կապվենք Նաիրի Հոխիկյանին։ Խմբագիր, վերլուծաբան, Երևանի համալսարանի ժուրնալիզմի մասնաճյուղի դասախոս, որը իր գրիչով և տեսախցիկով կշրջե Արցախի ու Հայաստանի տարբեր շրջաններ նկարելու, ձայնագրելու, վկայելու, փաստագրելու, ինչպես նաև ահազանգելու օրը օրին տեղի ունեցող փոփոխություններու մասին։ Շատ շնորհակալ եմ Նաիրի Հոխիկյան, որ ընդունեցիք մեր հրավերը և բարի եկած եք IPFM։ Նաիրի, Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերի համար, ինձ համար պատիվ է Սփյուռքի մեր հայրենակիցների հետ շփումը եւ ուրախ եմ կրկին զրուցելու ձեզ հետ։ Շատ շնորհակալ եմ։ Նաիրի Հոխիկյան, խնդրեմ ես նկարագրեք, թե ինչ տեղի ունեցավ սեպտեմբեր 13-ի գիշերը։ Իրականում կարելի է ասել պատերազմը սկսվել է ոչ թե սեպտեմբերի 13-ի գիշերը, այլ մոտ 2 օր առաջ, երբ որ ադրբեջանական զորքերի տեղաշարժը հստակ արդեն լինում էր եւ գիտեք, երբ որ ադրբեջանական հսկայական զորքերի խմբեր մոտենում էին առաջնագծին, ինչպես Վարդենիսի կողմում, այնպես էլ Սյունիքի, Կապանի, Սիսիանի, Գորիսի հատվածներում, Ջերմուկի հատվածում եւ մենք պարբերաբար ստանում էինք տեղեկություններ այդ մասին, գումարած դրան զորքն էլ ինքը զեկուցում էր բառացիորեն առաջնագիծը անընդհատ տեղյակ էր պահում Երևանին, որ այսպիսի խնդիր կա, որ թշնամին հսկայական զորքի կուտակումներ է իրականացնում առաջնագծին մոտ, Երևանից անընդհատ քաղաքական իշխանությունները հրահանգ էին տալիս ոչինչ չձեռնարկել, որովհետև ամեն ինչ հանգիստ է, որովհետև Ադրբեջանի հետ իրենք ունեն պայմանավորվածություններ եւ պետք չի անհանգստանալ։ Այսինքն բառացիորեն մեր զորքին թողեցին մի իրավիճակում, երբ որ զորքը հրաման չունի մարտական պատրաստության վիճակի գալու համար 1 այսպես կոչված լինելու։ Եվ իրականում այն հատվածներում, որտեղ զորքի հրամանատարությունը ինքնակազմակերպվեց, չլսեց Երևանի հրահանգներին, այսինքն քաղաքական իշխանության Նիկոլ Փաշինյան կամ նրա կողքի մարդկանց հրահանգներին կարողացան արդյունավետ պաշտպանվել եւ թշնամուն մեծ զոհեր, մեծ վնասներ տալ։
Բայց այն հատվածներում, որտեղ զորքի հրամանատարությունը ենթարկվեց Երևանից եկած հրահանգներին եւ այսպես ասենք զորքին քնելու ուղարկեց գիշերը, այդ հատվածներում մենք ունեցանք հսկայական կորուստներ եւ տարածքային եւ մարդկային։ Նաիրի Հողիկյան, ինչպես դուք կբացատրեք Սոտկի Վարդենիսի Ջերմուկի Գորիս Կապան Ադրբեջանի այդ բազմաճակատ հարձակումի հետևանքով արդյոք կան զոհեր եւ տեղահանություններ։ Այսինքն կան, գիտենք, որ 105 զոհ հայտարարված է, 105 զոհ, բայց ավելի են զոհերը արդյոք եւ արդյոք տեղահանություններ տեղի ունեցան։ Տեսեք, չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանն է հայտարարել 105 զոհի մասին, միաժամանակ ասելով, որ այդ թիվը կարող է աճել։ Եթե դրան գումարենք, որ Ադրբեջանը հայտարարել է 100 հայ զոհերի դիակները փոխանցելու պատրաստակամության մասին, ապա ստացվում է ցավով եմ ասում, մեծ ցավով եմ ասում, ստացվում է 200-ից ավելի զոհ միայն հայկական կողմից։ Սա ես ասում եմ պաշտոնական հրապարակային տեղեկություններ, այլ ավելի մանրամասն ինֆորմացիա, թե ինչպիսի այլ տեղեկություններ են գալիս, այդ մասին դեռևս խուսափ եմ խոսել։ Դրան գումարած տարածքների հետ կապված, տեղահանությունների հետ կապված, իհարկե մի քանի հազար մարդ տեղահանվել է Վարդենիսի գյուղերից, Սյունիքի գյուղերից, Ջերմուկի գյուղերից, անընդհատ հրետակոծության էին ենթարկվում, հսկայական թվով տներ ոչնչացվել են, ոչ թե վնասվել են, այլ ոչնչացվել են, եւ գույքի ոչնչացում է եղել, մարդ քաղաքացիական անձինք են սպանվել, բացի զինվորականներից քաղաքացիական անձինք են սպանվել, եւ այս ամենը փաստացի տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանության ապաշնոր կամ գուցե այլ գործողությունների պատճառով։ Նաիրի Հողիկյան, երեք իմացանք, որ 60 ազերի զինվորներ կգտնվին Ջերմուկեն ոչ հեռու գտնվող Բլուրիմը վրա, հայկական հողի վրա, որոնք շրջապատված են հայկական բանակի կողմէ։ Եվ հայկական բանակի ընդհանուր հրամանատարը հարց կուտա, թե արդյոք պետք է իրենց կերավարել, թե վերադարձնել, քանի որ մի քանի օրեն ավելի ոչ ջուր, ոչ ուտելիք կունենան այս 60 ազերիները։ Դուք ինչ կմտածեք։ Եթե ես լինեի զորքերի հրամանատարը, ես նրանց տեղում կոչնչացնեի, ոչ թե կգերեվարեի, որովհետև թեպետ մյուս կողմից էլ ադրբեջանցիներն աշխատում են գերի վերցնելու տարբերակով, որովհետև գերի վերցնելու դեպքում կարողանում են քաղաքական հարցեր լուծել։ Ուղղակի մեր եւ ադրբեջանցիների տարբերությունն այն է, որ իրենց մոտ քաղաքական որոշում է կայացվել որևէ կերպ տեր չլինել գերիներին եւ իրենց զինվորականներին էլ հստակ հրահանգ է իջեցվել գերի չընկնել, իսկ գերի ընկնելու դեպքում պետությունը ձեզ տեր չի լինելու։ Այսինքն նրանք այնպես են անում, որ գերեվարվածների համար իրենք պատասխանատվություն չեն կրում եւ գերին որպես այդպեսին չի դառնում, այսպես ասեմ, քաղաքական գործոն, այսինքն գերի են վերցնում, տեսեք մեր տղաներից քանի հոգու գերի են վերցրել եւ գերեվարվածների գերիների հաշվին պետության տարածքներ են վերցնում, մականապատ դաշտերի քարտեզներ են վերցնում եւ այլն եւ այլն։ Գոնե կարող էին դրա համար ադրբեջանցի կարող էին փոխանակել ադրբեջանցիները չեն փոխանակի, ադրբեջանցիները չեն փոխանակի։ Նրանց համար որպես այդպեսին գերին, իրենց զինվոր գերին, նրանք արդեն համարում են զոհված։ Եվ ես գիտեմ դեպքեր, երբ որ ադրբեջանցին ով պիտի գերի ընկներ, վերցրել է նռնակի օղակը, ասել է ես ինձ կպայթացնեմ, բայց գերի չեմ ընկնի, որովհետև ավելի լավ է մեռնեմ, քան գերությունից հետո վերադառնամ, իմանալով թե Ադրբեջանում ինձ ինչ կանեն։ Այսինքն սա պետք է մենք լավ գիտակցենք եւ ես մտավախություն ունեմ, լուրջ մտավախություն ունեմ, որ եթե անգամ մերոնք գերեվարեն, մեր զինվորականները գերեվարեն ադրբեջանցիներին, ապա կարճ ժամանակ հետո Հայաստանի իշխանությունները նրանց վրա մի այսպես զարդ դրած, ինչ որ փաթեթավորած, գեղեցիկ հետ կուղարկեն Ադրբեջան։
Եվ որևէ բան չի փոխվի որպես այդպեսին։ Նաիրի Յոխիկյան, երկու հայուհիներ, զինվորներ, որոնք Հայաստանի Հանրապետության սահմանները կպաշտպանեին, անմարդկային եւ անտանելի տանջանքներու ենթարկված են եւ իրենց անդամահատությունների նկարները կշրջին համացանցի վրա։ Այս արարքը հստակ պատերազմական հանցագործություն է։ Իրենց տանջողներու դեմքերը հստակ կերևին այդ վիդեոներու վրա։ Դուք կկարծեք, թե Հայաստանի իշխանությունները այս հարցը պիտի բարձրացնեն համաշխարհային ամբիոներեն, թե ոչ։ Գիտեք, հնարավոր է որ բարձրացնեն, բայց պատերազմը պատերազմ է։ Եվ մեր թշնամին էլ մենք գիտենք թե ինչ է անում։ Նրանք հատուկ են նման բաներ անում, նրանք հատուկ փորձում են սարսափ տարածել հայերի մեջ, որ առաջացնի բարոյահոգեբանական տրավմա, ստրես առաջացնի մերոնց մեջ, որ հայ զինվորը, առաջնագծում կռվող հայ մարդը, ընդհանրապես հայերը, սովորական քաղաքացիները սարսափեն այն մտքից, որ եթե ես գնամ կռվելու, ադրբեջանցիները ինձ այսպես կանեն, այնպես կանեն։ Տեսեք, եթե կանանց նկատմամբ են այսպես վարվում, բազմաթիվ այլ տեսարաններ կան, տղամարդկանց եւ այլն, դաժան տեսարաններ կան։ Դրանք համատարած չեն, բայց հատուկ մի քանի դեպքով արվում են, որպեսզի հայերի մեջ սարսափ տարածեն։ Ուղղակի մենք էլ մեր հերթին հայերս այնքան միամիտ ենք, որ իշխանությունները սկսում են այդ մասին բարձրաձայն խոսել եւ կրկին հայ ազգի մեջ, հայ բնակչության մեջ նորից իրենք էլ են մասնակցում սարսափ տարածելուն։ Ես չգիտեմ դա միտումնավոր են անում թե առանց հասկանալու, բայց Հայաստանի իշխանությունները եւս մասնակցում են թշնամու այդ քարոզչությանը եւ կրկին փորձում են սարսափ տարածել հայերի մեջ։ Ինչը մերժելի է։ Ի վերջո, այո, լուսնանջես։ Ուրեմն նոյեմբեր 9-ի տխրահռչակ համաձայնագրի համաձայն Հայաստանը Ադրբեջանին պիտի ճանապարհ տրամադրեր դեպի Նախիջևան։ Հետո ճանապարհը դարձավ Միջանցք եւ հիմա կտեսնենք, թե վտանգված է ամբողջ Սյունիքը լայնորեն Նախիջևան Ադրբեջանին կապելու համար։ Ինչ է ձեր վերլուծությունը։ Տեսեք, այդ հայտարարության մեջ նշված է, որ պիտի բացվեն կոմունիկացիաները, ենթակառուցվածքները եւ ոչ միայն Հայաստանը պիտի Ադրբեջանին ճանապարհ տար, Ադրբեջանն էլ Հայաստանին պիտի ճանապարհ տար։ Բայց Ադրբեջանը, քանի որ ինքը կարողացել է հաջողության հասնել ռազմական գործողությունների ժամանակ, համարում է, որ մինչև վերջ պիտի ոչնչացնի Հայաստանը։ Այսինքն կապիտուլյացիա, ենթարկի կապիտուլյացիա։ Իսկ կապիտուլյացիայի դեպքում պարտվող կողմը ամեն ինչ զիջում է, հաղթող կողմը ամեն ինչ ստանում է։ Հիմա իրենք ուզում են Միջանցք այնել 3 հատ, ոչ 1 հատ։ Մեկը Մեհրիի հատվածում, մեկը Սիսիանի հատվածում եւ մյուսը Վարդենիսի հատվածում։ Միջանցքը ի տարբերություն սովորական ճանապարհի դառնում է տվյալ պետությանը ոչ ենթակա տարածք։ Այսինքն հիմա օրինակ եթե մենք գնում ենք Արցախ, Լաչինի միջանցքով ենք անցնում, դա Ադրբեջանին չի ենթարկվում այդ տարածքը, այդ 5 կիլոմետր լայնությամբ ճանապարհը տարածքը Ադրբեջանի ենթակայության տակ չի։ Նույնքերպ ըստ Ադրբեջանի պահանջների պիտի այս նշածս 3 հատվածներում եւս հայկական տիրապետություն չպիտի լինի։ Գիտեք, այլ Ադրբեջանը պնդում է թուրքական տարբերակը, որ Թուրքիայի զորքը, ավելի կոնկրետ թուրքական ոստիկանությունը պետք է վերահսկողություն սահմանի այդ հատվածում։ Հայերը հայկական կողմը դեռևս այսպես անհասկանալի է։ Մի կողմից ասում են, որ չէ, ճանապարհ, մյուս կողմից բանակցությունների ժամանակ պնդում են, թե ռուսական զորքը պիտի հսկի։ Իրականում փաստն այն է, որ Հայաստանի իշխանությունները դեմ չեն Միջանցքին։ Այլ հարց է, որ հայ ժողովուրդն է դեմ։ Այստեղ այս պատերազմը, այս մի քանի օրվա պատերազմը, որը իդեպ դեռ վստահ չեմ, որ ավարտվել է, բայց այս մի քանի օրվա պատերազմը նաև ձեռնտու է Հայաստանի քաղաքական իշխանություններին, որպեսզի կարողանան համոզել ժողովրդին, թե տեսեք, եթե մենք Միջանցք չտրամադրենք Ադրբեջանին,
Ադրբեջանը կգա, ջերմուկը կգրավի, այն մեկը։ Բազմաթիվ փաստեր կան, ինչպես է Հայաստանի քաղաքական իշխանությունը հաստատիորեն այնպես անում, որպեսզի զորքը հնարավորություն չունենա արդյունավետ կռվել։ Իսկ երբ որ զորքը չի նույնը իդեպ 20 թվականի պատերազմի ժամանակ էր, իսկ երբ զորքը չի կարողանում կռվել, ում վրա է մեղքը բարդվում, զորքի իհարկե, ոչ թե քաղաքական իշխանության։ Եվ իսկ երբ որ զորքը հաջողության չի հասնում, քաղաքական իշխանությունը գնում է զիջումների։ Եվ սա է պետք է Հայաստանի քաղաքական իշխանությանը ցույց տալ, որ զորքը չի կարողացել կռվել ու ինքը ստիպված գնացել է զիջումների։ Նայիրի Հողիկյան, սեպտեմբեր 13-ի հարձակման մյուս օրը 14-ին Նիկոլ Փաշինյան ազգային ժողովեն ելույթ ունեցավ եւ հայտարարեց, թե ստիպված պիտի լաստորագրելու մի նոր համաձայնագիր, որու հետևանքով մարդիկ իրեն պիտի հայհոյեն, դավաճանեն, անգամ ուզեն, թե ինքը իշխանությունը ձգե։ Եվ այլն, այսինքն շարունակեց նաեւ։ Դուք գիտեք, թե ինչ կպատրաստվե ստորագրել Նիկոլ Փաշինյանը։ Ես իհարկե ձեռքից տակ չունեմ այդ հնարավոր պայմանագրի օրինակը, որպեսզի կարողանամ ընթերցել, բայց ես գիտեմ, թե հիմնական կետերը որոնք են։ Աղետալի 4 կետ կա այնտեղ, որոնցից մեկը վերաբերում է Արցախին, մյուս 3-ը վերաբերում են Հայաստանի Հանրապետությանը։ Նախ ըստ այդ այսպես կոչված խաղաղության պայմանագրի Հայաստանի Հանրապետությունը պետք է ճանաչի, որ նաև Արցախը Ադրբեջանի մաս է կազմում, այսինքն ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ ճանաչի Ադրբեջանի սահմանները եւ Արցախը եւս Ադրբեջանի կազմում։ Դա իհարկե հասկանում ենք, որ անփույլատրելի արարք է։ Մյուս կողմից, ինչու է Ադրբեջանը այդքան համառորեն պնդում, որ Հայաստանը ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ինչ կա դրա տակ թաքնված։ Տեսեք 1921 թվականին ստորագրված Կարսի եւ Մոսկվայի հայտնի այդ պայմանագրերը, Չարաբաստիկ պայմանագրերը, իրականում դրանք իրավական որևէ ուժ չունեն, օրինական չեն այդ պայմանագրերը։ Մենք գիտենք, որ այդ ժամանակ ոչ Հայաստանի Հանրապետությունը, ոչ Վրաստանը, ոչ Ադրբեջանը, ոչ Թուրքիան, ոչ Ռուսաստանը միջազգային իրավունքի սուբյեկտ չէին, այսինքն պետություն, ճանաչված պետություն այս 5 երկրներից որևէ մեկը չի եղել։ Տեսեք, Թուրքիան քեմալական Թուրքիանն էր, Օսմանյան կայսրությունը դեռ ամբողջությամբ փլուզված չէր, քեմալական Թուրքիան էլ դեռ ամբողջությամբ ձևավորված չէր, եւ աշխարհը քեմալական Թուրքիա որպես այդպեսին չէր ճանաչում։ Հայաստանը, Վրաստանը եւ Ադրբեջանը դարձել իրենց անկախությունը որպես այդպեսին ոչնչացված էր եւ դարձել էին սովետական հանրապետություններ։ Եվ նորից աշխարհը դեռևս որպես պետություն այս 3 երկրներին չէր ճանաչել։ Նույնիսկ Ռուսաստանը, որը 1917 թվականի բոլշևիկյան հեղափոխությունից հետո Լենինը գլխավորել էր, աշխարհը կրկին չէր ճանաչել որպես խորհրդային Ռուսաստան։ Դեռևս ցարական Ռուսաստան պետությունն էր ճանաչվում եւ չկար խորհրդային Ռուսաստան։ Եվ այս 5 չճանաչված, այսպես ասենք, անօրինական պետությունները կնքում են 2 պայմանագիր, սկզբում Մոսկվայի 1921 թվականի մարտի 16-ին եւ հետո նույն թվականի հոկտեմբերի 13-ին Կարսի պայմանագրերը, որտեղ Հայաստանի Հանրապետությունից 24000 քառակուսի կիլոմետր հանձնվում է Թուրքիային, այդ թվում Արարատ սարը, Իգդիրը, Կարսը, Արդահանը, Ալաշկերտ եւ հսկայական տարածքներ։ Արցախը եւ Նախիջևանը հանձնվում են Ադրբեջանին եւ Ջավախքը հանձնվում է Վրաստանին։ Հիմա երբ որ մենք նայում ենք հետագա բոլոր ժամանակաշրջաններում, հետագա տարիներին խորհրդային իշխանության կառավարման ժամանակ, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ միջազգայինորեն սահմանագծում, սահմանազատում տեղի չի ունեցել։ Եղել են խորհրդային կազմում վարչական սահմաններ։ Հիմա Հայաստանից պահանջելով, որ հայկական կողմը իր հետ ստորագրի խաղաղության պայմանագիր եւ ճանաչի Ադրբեջանի սահմանները, հաստատի առաջին անգամ
Ադրբեջանը ստանալու է հնարավորություն Հայաստանի հետ սահման գծելու։ Եվ այս պարագայում Հայաստանը առաջին անգամ ճանաչելու է Ադրբեջանի սահմանները, ինչը մեզ համար իրականում հետագայի համար լուրջ աղետալի հետևանքներ կարող է ունենալ, որովհետև օրինակ Խարվաճառը երբևէ չի եղել օրինական կերպով Ադրբեջանի մաս։ Խարվաճառը օրինական առումով դեռևս պատկանում է Հայաստանի Հանրապետությանը եւ եթե Արցախին չէ, շեշտում եմ, Հայաստանի Հանրապետությանը։ Եվ եթե մենք լինենք այնքան ուժեղ դիվանագիտորեն, զենքով եւ այլն, որ կարողանանք նաեւ միջազգային դատարաններում այս հարցը առաջ քաշել, մենք միանշանակ կհաղթենք բոլոր տեսակի դատերը, որովհետեւ միջազգային իրավունքի տեսանկյունից օրինակ Խարվաճառը եւ ոչ միայն Խարվաճառը, ավելի հյուսիս, այդ նույն մինչեւ Գանձակ, ինչեւ ինչպես ասում են ադրբեջանցիները Գյանջա, հսկայական տարածքներ Հայաստանի Հանրապետության մաս են կազմում եւ հիմա եթե Հայաստանը ճանաչի Ադրբեջանի ներկայիս տարածքը որպես Ադրբեջան, ապա Հայաստանը արդեն օրինական պայմանագրով, որովհետեւ մենք ճանաչված պետություն ենք, հրաժարվելու է իր պատմական օրինական իրեն պատկանող տարածքներից։ Սա մեկ։ Երկրորդ կետը Ադրբեջանը պահանջում է, որպեսզի Հայաստանը միջանցք տա իրեն։ Ես այդ մասին խոսեցի միջանցքի մասին քիչ առաջ։ Այսինքն կրկնելու կարիք չկա։ Իսկ միջանցքը մեզ համար ոչ թե ճանապարհ է, այլ միջանցքը։ Միջանցքը աղետալի է նրանով, որ դու քո երկրի A կետից B կետ գնալու համար պիտի օրինակ թույլտվություն ստանաս օտար զինվորականներից, ռուսներից կամ շատ ավելի վատ թուրքերից եւ այլն։ Եվ երրորդ կետը, որը ամենաաղետալին է, այդ փաստաթղթով, այդ հնարավոր պայմանագրով Ադրբեջանը պահանջում է, որպեսզի Հայաստանը զինաթափի իր զորքը։ Մենք այսօր ունենք պաշտոնական թվեր եմ ասում, իրական թվերը չեմ ասում, 60,000-ից ավելի զինվոր։ Հայաստանը այդ պայմանագրով, այդ հնարավոր պայմանագրով պիտի զորքը զինաթափի, մեր զինվորները պիտի չունենան խոշոր զինտեխնիկա, մենք պիտի ունենանք խիստ սահմանափակ զորք, 5-6000 զինվոր, թեթև զինված ավտոմատներով, որոնք ուղղակի, այսպես ասած, կարգ ու կանոն, ոստիկանների նման գործ պիտի անեն։ Այսինքն Հայաստանը իր սեփական զորքը չպիտի ունենա։ Դուք պատկերացնում եք նման պարագայում զորք կորցրած երկրին ինչքան հեշտ կլինի մի քանի տարի հետո ուղղակի բառացիորեն ոչնչացնել։ Այսինքն դու պետականություն, անկախություն, ինքնիշխանություն չես ունենալու։ Եվ շատ հեշտ է լինելու ցանկացած ժամանակ բառացի մենք դառնալու ենք ֆուտբոլի գնդակ։ Եվ սրանք են հիմնական կետերը, որոնց իրականություն դառնալու դեպքում Հայաստանը որպես այդպեսին գուցե մնա աշխարհի քաղաքական քարտեզի վրա, բայց որպես պետություն, որպես երկիր գոյություն չի ունենալու։ Նայիրի Յոխիկյան, այս հայտարարությունն վերջ անմիջապես հազարավոր հայեր իբրև բողոք հավաքվեցան ազգային ժողովի դիմաց Բաղրամյան պողոտա Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջելով։ Կրնակ խնդրեմ մեզ նկարագրեք այս համահավաքը եւ իր ունեցած արդյունքները ինչ եղան։ Իրականում այդ հավաքը ինքնաբուխ էր, որևէ մեկը չէր կազմակերպում, ես էլ օրինակ շատ մարդկանցից նամակ էի ստանում, որ խնդրում եմ եկեք, բոլորս հավաքվում ենք, այսինքն այսպես մարդիկ ինքնաբուխ հավաքվեցին եւ գնացին արդեն, այսպես ասենք, իշխանությանը տապալելու, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը տապալելու եւ երկրում կարգ ու կանոն հաստատելու, ազգային իշխանություն հաստատելու։ Ես մեծագույն ցավով եմ ասում, որ հայ ժողովուրդը եւ Հայաստանում եւ Թուրքում ապրող մեր հայրենակիցները, որովհետեւ թեպետ Թուրքի մեր հայրենակիցները Հայաստանի քաղաքացի չեն մեծ մասամբ, բայց հայ են ի վերջո, ունեն հայրենիք, բայց մենք բոլորս կարծես թե անտերության ենք մատնված ազգային իշխանության, ազգային էլիտայի առումով։ Եվ մարդիկ որոշել էին, այսպես ինքնաբուխ, որ պիտի տապալեն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, վերցնեն իշխանությունը իրենց ձեռքը եւ իրենց միջից ընտրեն մարդկանց, որոնք էլ կկառավարեն երկիրը, որովհետեւ բավական է ինչքան երկիրը ապաշնոր եւ դավաճան թշնամու հետ գործարքի գնացող մարդիկ երկիրը տանեն կործանման։ Փաստացի Հայաստանը ազատ անկման մեջ է, ընկնում է դեպի անդունդը, անընդհատ ընկնում է անդունդը։ Ես ինքս էլ գնացի, միացա այդ հավաքին
պետք է ասեմ, որ մարդկանց թիվը գնալով ավելի ու ավելի էր մեծանում, մի քանի տասնյակ հազար մարդ է։ Իմ կարծիքով մոտ 40,000, ասում են մինչև 60,000 մարդ կա։ Չգիտեմ, թիվ հստակ ասել չեմ կարող, բայց շատ էին մարդիկ։ Եվ գնալով շատանում էին, անընդհատ մարզերից էին գալիս, ավտոբուսներով եւ այլն, եւ պատկերացրեք ոստիկանությունն ինքն էլ արդեն անիմաստ էր համարել որևէ բան անել, ասենք, չգիտեմ, փորձել ազգային ժողով, նույնիսկ ազգային ժողովի շենքում, շենքի մոտակայքում ոստիկաններ չկային։ Ոչ սև գլխարկավորներ, այո, ոչ սև գլխարկավորներ, ոչ ոք չկար, այո։ Այո, որովհետև հանրությունը այդ պահին ուղղակի դրանց ոտնատակ կտար։ Բառացիորեն ոտնատակ կտար։ Եվ գիտեք, Նիկոլ Փաշինյանն ինքն էլ իր падգամավորներով բան փախել էր, բառացիորեն փախել մտել էին բունկերը, եւ ավելի ուշ գիշերվա 3-4-ի կողմերը, երբ որ ես դուրս եկա տուն էի գնում, անցնում էի կառավարական այդ ամառանոցի մոտով եւ տեսա, որ մի քանի հազար ոստիկաններով շրջափակված են այդ շենքերը, եւ հետո իմացա, որ Նիկոլ Փաշինյանը իր падգամավորներին հավաքել է այնտեղ եւ թաքնվել են, բառացիորեն թաքնվել են, ինչու, որովհետեւ վախեցել են, որ մարդիկ կգնան կգտնեն падգամավորներին, կբերեն, կստիպեն եւ այդ impeachment-ի գործընթացը կսկսվի։ Իսկ սրանք դրա համար փախել էին։ Ինչ տեղի ունեցավ հետագայում։ Մարդիկ պահանջում էին, ասում էին, մարդիկ ուզում էին մտնել եւ գրավել ազգային ժողովի շենքը, հետո գնալ կառավարության շենքը գրավել, այսինքն վերցնել իշխանությունը իրենց ձեռքը։ Սակայն ցավոք սրտի եւ ցավոք պիտի արձանագրեմ, որ մեզ մոտ չկա քաղաքական կայուն եւ համակարգված ընդդիմություն։ Կան ընդդիմադիր տարբեր ուժեր, որոնցից յուրաքանչյուրն ունի իր նպատակները։ Եվ կային նաեւ անհատ գործիչներ, որոնցից ամեն մեկն էլ իր ամբիցիաներն ուներ։ Մեկը ցանկանում էր արագ հասնել ինչ-որ իշխանությունացելով, որ ահա ուր որ է իշխանությունը կվերցնենք, ինքը դառնա վարչապետ եւ այլն։ Կային նման մարդիկ կային։ Ցավով եմ ասում, որովհետեւ հասարակության հասումը ճիշտ չուղղորդվեց եւ ճիշտ ճանապարհով չգնաց եւ դա տեղի ունեցավ մի քանի հոգու ոչ ճիշտ հաշվարկի, ամփոփության կամ վախկոտության հետևանքով։ Իսկ ինչ է վիճակը այսօր։ Դե աստիճանաբար մարդիկ արդեն այսպես ասեմ չասեմ համակերպվել են, իհարկե մարդիկ զայրացած են, գիտեք, մարդիկ սպասում են, որ պետք է օր առաջ գնան եւ տապալեն այս իշխանությանը։ Փոքրիկ կայծեր են պետք, փոքրիկ կայծեր, որպեսզի դուրս գան փողոց, դուրս գան եւ իրական հեղափոխություն անեն։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ Նայիրի Հոխիկյան ձեր այս շատ հետաքրքիր տեղեկությունների համար, հաջողություն կմաղթեմ ձեզ եւ ցտեսություն։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, շնորհակալություն եւ Սփյուռքի մեր հայրենակիցներին էլ կոչ եմ անում, խնդրում եմ պինդ եղեք եւ հիշեք, որ Հայաստանը ձեր հայրենիքն է, մի նեղացեք մեր երկրից, ինչքան էլ որ Հայաստանում լինեն վատ իշխանություններ, մի նեղացեք հայրենիքից եւ միշտ հիշեք, որ սա է ձեր հայրենիքը եւ տեր կանգնեք ձեր երկրին։ Անշուշտ։ Շատ շնորհակալ եմ։ Ցտեսություն։ Շնորհակալություն։ Ցտեսություն։ Հարութ Մարտիրոսյան. Alors, nous allons maintenant nous connecter avec Corentin Clair. Corentin Clair est le coordinateur pour l'Arménie de SOS Chrétien d'Orient. Est-ce qu'il nous entend? Oui, je vous entends. Bonjour Corentin. Alors, vous étiez déjà présent durant la guerre des 44 jours et vous étiez encore présent sur place lors de cette offensive du 13 septembre. Est-ce que vous pourriez nous décrire comment vous avez vécu de l'intérieur et puis comment SOS Chrétien d'Orient, qui est présent à Goris où il y a eu des bombardements, a vécu cette nouvelle offensive? Alors, merci de votre invitation déjà. Effectivement, j'étais présent. Enfin, moi, je suis arrivé en fait au tout début septembre 2020, donc je suis arrivé quelques jours après le déclenchement de la guerre. Je peux donc pas comparer entre guillemets ces deux phases-là. Mais pour ce qui est du conflit qui a lieu en ce moment, alors déjà tout d'abord sur
notre présence à Goris, nous avions évacué notre équipe de volontaires de Goris dans les jours qui précédaient, pour différentes raisons, mais notamment parce qu'on avait des signaux qui nous alertaient sur une potentielle hausse des tensions, et notamment deux d'entre eux, c'est-à-dire la multiplication des communiqués d'Aliyev accusant l'Arménie d'agression sur les frontières, et la livraison importante d'armements en provenance de Biélorussie et de Turquie. Néanmoins, l'ampleur de l'attaque, je vous cache pas, nous a quand même beaucoup surpris. C'est la première fois qu'il y a une offensive de cette amplitude-là sur quasiment 150 km de long, en différents endroits, avec des habitations, enfin des villages, voire même des villes civiles bombardées. Ils vont ça, eh bien, avec les Arméniens qu'on connaît, qu'on aime même. Donc c'est forcément un déchirement. Et en même temps, on savait depuis 2020 que la guerre redémarrerait un jour, donc même si ça reste une souffrance, c'est pas une énorme surprise non plus, quoi. Vous intervenez auprès des populations locales, je l'ai dit, effectivement à Yerevan, dans des villages frontaliers, dans le Sunnik. Qu'est-ce que vous avez mis en place pour ces réfugiés? On sait qu'il y a à peu près 7500 personnes qui ont été déplacées à cause de ces combats. Ouais. Qu'est-ce qui se met en place? Alors nous avons l'ADN de SOS Chrétien d'Orient, c'est de travailler avec des volontaires, on va dire occidentaux au sens large, enfin, de tous les pays du monde, qui viennent donner du temps pour les Chrétiens d'Orient, et donc en l'occurrence pour les Arméniens. Donc notre action, elle se fait principalement à l'aide de ces volontaires-là. Dans la crise qui nous occupe en ce moment, il y a un double programme qui va être mis en place. Le premier qui a déjà commencé, c'est avec ces bénévoles français d'aller faire le tour des familles en fait qui sont réfugiées au nord du pays, donc qui ont fui les zones de combat. Ça, nous le faisons déjà depuis le déclenchement en fait de l'offensive, depuis le matin même, en donnant notamment des vêtements et de la nourriture à ces populations. Et nous sommes en train de monter une deuxième opération, aussi avec des salariés de l'association, dirigés par moi-même, pour aller dans le sud du pays, dans les villages frontaliers qui ont été touchés, et distribuer cette aide, avec également en plus des lits de camp et du matériel pour faire de l'électricité ou du gaz, qu'on ira distribuer du coup directement dans les villages concernés. Et ça, bien sûr, ça complète les programmes un peu plus long terme qu'on a, qui sont des programmes d'accompagnement médicaux, d'éducation, etc. Donc tous ces programmes long terme continuent, mais en plus on y rajoute cette opération d'urgence. Et on est en train de voir justement s'il y a des besoins de matériel médical spécifique. Je pense notamment aux hôpitaux de Goris, de Sisiane qu'on connaît déjà bien, peut-être de Rapan aussi, pour aller bien acheminer du matériel médical qui manquerait dans ces hôpitaux-là. Ça, c'est quelque chose qui aura lieu normalement dès lundi. Alors, vous êtes des humanitaires, hein, vous l'expliquez, vous travaillez avec beaucoup d'occidentaux. Comment, puisque vous discutez aussi avec justement cette communauté d'expatriés, comment ils réagissent par rapport à l'attitude de l'Azerbaïdjan vis-à-vis de l'Arménie? Et justement, vous êtes SOS Chrétien d'Orient. Enfin, comment vous réagissez vis-à-vis de ces attaques massives à l'égard du peuple arménien? Alors, en ce qui concerne Chrétien d'Orient, nous, on a vraiment à cœur de souligner que c'est bien une agression de l'Azerbaïdjan sur l'Arménie. On combat fortement l'idée selon laquelle c'est une hausse des tensions, comme si les deux pays étaient responsables de cette situation. Donc on dénonce bien cette attaque. D'ailleurs, ça fait longtemps depuis qu'on est en Arménie qu'on explique que l'Azerbaïdjan continue sa agression et que la guerre va redémarrer. Donc ça, malheureusement, ça confirme le constat qu'on établissait jusqu'à maintenant. Et on est tout à fait opposé à cette. Enfin, on a vraiment choisi de prendre parti pour l'Arménie dans ce conflit, parce qu'on estime que c'est à l'Arménie que doivent revenir nos soutiens en tant que Français, mais aussi en tant qu'humanitaires. Ouais, après, en ce qui concerne les expatriés, j'imagine que vous parlez des expatriés qui sont de ceux que vous côtoyez, en Arménie, c'est ça, des Français que vous côtoyez, etc. Enfin, quel est leur ressentiment à l'égard de ce qui se passe? Je dirais que c'est un peu le même que le mien, c'est-à-dire que qu'il y a vraiment une injustice en fait dans cette attaque qui est menée, et que de leur point de vue jamais la guerre ne s'arrêtera en Arménie, puisque
puisque même les frontières, enfin, si l'on met de côté la question de l'Artsakh, on se rend compte qu'en fait, même en mettant cette question-là de côté, la situation continue d'être extrêmement tendue et l'Arménie continue d'être attaquée. Donc en fait, c'est une prise de conscience dans la communauté d'expatriés qu'en fait, le problème n'est pas tellement celui de l'Artsakh, mais en fait, c'est le problème de l'existence de l'Arménie, en fait, tout simplement. Et cette guerre permet d'en prendre conscience. Alors, je répète, hein, vous êtes des humanitaires, donc il y a des expressions que vous pouvez peut-être ne pas prendre, mais si vous aviez à vous adresser au gouvernement français, au président Macron aujourd'hui, par rapport à ce que vous voyez en Arménie, qu'est-ce que vous lui demanderiez de faire pour aider l'Arménie ? Alors moi, je pense que la réponse de la France doit être à deux niveaux. La première, c'est une réponse diplomatique de condamnation de l'agression de l'Azerbaïdjan. Et ça, je crois que la France l'a plutôt fait, puisque si l'on regarde et les déclarations du président Macron et les déclarations au Conseil de sécurité de l'ONU. Exactement, voilà. En fait, il y a eu une déclaration du président Macron et une déclaration au Conseil de sécurité de l'ONU. Et dans les deux cas, le président parle bien d'agression de l'Azerbaïdjan et appelle l'Azerbaïdjan à revenir sur ses positions antérieures. Donc ça, de ce point de vue-là, il y a la France, je dirais, est au rendez-vous. Après, au-delà de ces déclarations, je pense qu'il faut qu'il y ait un soutien, je dirais, au moins matériel, peut-être même militaire, si on rêve un peu, à l'Arménie, parce qu'il apparaît quand même assez clair que de ses propres forces, l'Arménie risque de peiner à faire face à cette agression. Et vous ne trouvez pas paradoxal ces déclarations de la France au même moment où la France vend justement du matériel militaire à l'Azerbaïdjan, c'est-à-dire que effectivement on peut demander aux Azéris de se replier, d'arrêter d'agresser, mais si on arrêtait de leur vendre des armes, peut-être que ce serait plus facile. Alors vous avez raison, j'ai vu ce matin, j'ai consulté un article qui expliquait que la France avait interdit à l'Azerbaïdjan d'utiliser un missile dont j'ai oublié le nom mais que je vais retrouver, qu'on a vendu à l'Azerbaïdjan. Alors après, je crois que ce missile de fait n'est pas utilisé parce que les avions, les MiG de l'Azerbaïdjan sont pas équipés pour le transporter. Mais vous avez raison, il y a un paradoxe et puis il y a d'autres paradoxes, hein, notamment le fait que la communauté internationale soutient de manière inconditionnelle l'Ukraine qui fait face à une attaque de la Russie sur son sol, et pas une personne ne se lève ou n'intervient pour défendre l'Arménie, qui est exactement dans la même situation, et peu importe ce qu'on pense de la Russie, de ce qu'on pense de l'Ukraine, c'est exactement la même situation, et ça, pour le coup, les Arméniens qu'on voit ici, à qui je parle, ne comprennent pas ce deux poids, deux mesures, et pourquoi personne ne vient à leur secours, quoi. Et puis l'histoire du gaz aussi, acheté par l'Union européenne, qui évidemment complique aussi une condamnation très forte de l'Azerbaïdjan. Bon, même si encore une fois, je le répète, la France s'en est moins mal tirée que d'autres pays occidentaux. Il y a quand même une réaction dans le bon sens, mais voilà, c'est vrai que tout ça est assez inquiétant pour la suite. Et moi, je suis assez persuadé, je suis pas le seul ici à partager cet avis, que l'Azerbaïdjan en fait est en train d'opérer un test. Il teste à la fois la résistance de l'armée arménienne, mais également les réactions de la communauté internationale. Comme à son habitude, il a choisi le bon moment, au moment où l'attention publique est concentrée sur l'Ukraine, sur le décès de la reine d'Angleterre, au moment où l'Europe signe un contrat gazier avec l'Azerbaïdjan, bref. Mais l'Azerbaïdjan va tester cette réaction de la communauté internationale et se rend compte jusqu'où il peut aller, et ça lui permet de planifier ses prochaines opérations. Là, vu la mollesse de la réaction internationale, il y a fort à parier que l'Azerbaïdjan a compris que prendre pied sur le territoire souverain de l'Arménie n'est pas un problème pour la communauté internationale. Donc il y a fort à parier que ce sera réédité dans les prochains jours ou dans les prochains mois. Bah écoutez, Corentin Clerc, on vous souhaite une bonne continuation dans vos opérations humanitaires avec SOS Chrétien d'Orient, et puis on essaiera de vous revoir prochainement dans une autre émission pour passer en revue justement un peu ce qui a pu être fait pour ces réfugiés. Merci encore de cette interview depuis Yerevan. Je vous en prie. Au revoir. Au revoir. Alors nous avons maintenant en ligne Arat Oranian, le coprésident du CCAF. Arat Oranian, bonjour. Arat Oranian. Alors, on essaye d'avoir Arat Oranian.
Est-ce qu'on peut essayer de le rappeler? Est-ce qu'on peut essayer de le rappeler? Alors, on est en train d'essayer de trouver une autre solution. Allô, Aratoranian, bonjour. Bonjour. Arut Marderosian, à l'antenne. Je vais pas vous prendre trop de temps. Je sais que vous êtes très occupé, que justement cette nouvelle agression vous mobilise beaucoup, que vous êtes en train d'organiser justement la riposte avec le CCAF. On va pas rentrer dans le détail. Vous avez déjà commencé une première mobilisation. Quel a été votre premier sentiment vis-à-vis de cette nouvelle agression à laquelle on pouvait s'attendre, mais on n'imaginait pas de cette ampleur? Écoutez, c'est ce qu'on a tenté d'expliquer dans les mobilisations et les manifestations qu'on a fait, c'est que on a hélas le sentiment, une impression de déjà-vu. C'est-à-dire que la donne n'a absolument et que l'Arménie est toujours en danger. Et aujourd'hui, le temps n'est plus aux parlottes. C'est ce qu'on a voulu également exprimer et dire dès le lendemain de cette agression. Il faut aider l'Arménie concrètement, soit par des armes, parce on peut pas la laisser comme ça désarmée se battre à 1 contre 30, soit avec des vraies forces d'interposition, puisque visiblement les forces d'interposition sur place ne font pas le poids. Donc on a voulu exprimer tout ça. Vous savez, l'agression a eu lieu le 13. Le 14 et le 15, le CCAF a organisé des mobilisations et des manifestations à Paris, Lyon et Marseille, rassemblant des milliers de personnes et des dizaines d'élus. Donc évidemment, on est hyper sensibilisés par la situation. On est tous mobilisés, on est à pied d'œuvre et nous avons des réunions en permanence pour essayer de suivre la situation et voir comment réagir, comment aider et être utile au mieux à l'Arménie dans ces circonstances absolument dramatiques où la patrie est en danger à nouveau et agressée sur son sol national. Alors, ce qu'on a pu voir. Voilà où en est le CCAF d'un point de vue collectif. Et puis, il y a aussi, il faut pas l'oublier, l'ensemble des associations compose, qui sont également à pied d'œuvre, depuis le CDCA jusqu'à l'UGAB, à la JAF, les Nouvelles d'Arménie, enfin tout le monde. Chacun appuie dans son coin et on est rassemblés collectivement et on met nos efforts en commun pour apporter une réponse la plus pertinente possible à la situation. Alors on voit que ce collectif porte ses fruits puisque j'allais dire dans les heures qui ont suivi l'agression azérie, il y a eu une forte mobilisation, notamment des élus qui ont réagi très très rapidement en se positionnant et ce qui a fait aussi bouger effectivement au plus haut niveau de l'État. Enfin, il s'agit là, on voit que les choses aussi de ce côté-là bougent. Oui, on a des réactions plus intéressantes et plus fortes qu'on en avait eu de la guerre de 2020, de la guerre de 44 jours. On était satisfait de voir que Gabriel Attal, qui représentait le gouvernement, s'est exprimé d'une manière assez forte à la manifestation à Paris. On a vu au niveau local, évidemment à Marseille, à Lyon, tous les grands responsables, tous les grands élus locaux prendre position. Renaud Muselier, en particulier à Marseille, a eu des propos particulièrement forts. Il devait se rendre en Arménie cette semaine, la semaine prochaine, mais hélas, le voyage a dû être annulé sur un conseil du Quai d'Orsay qui juge la situation trop dangereuse pour cautionner l'envoi d'une délégation municipale dans la région. Mais en tout cas, on voit que les élus sur place, tout notre réseau
d'amis dans les différentes municipalités, dans les différents partis politiques et jusqu'au gouvernement et au sommet de l'État ont montré, ont réagi positivement. Et évidemment, on attend plus, on attend maintenant au-delà des sentiments de sympathie et de solidarité, des positions de principe qui ont été des aides très très concrètes, parce que l'Arménie est à nouveau en grand danger. Alors vous parlez d'aide lors de la manifestation de jeudi. Vous avez également évoqué des sanctions à l'égard. Alors là, pardon, je vous entends plus là. Excusez-moi. Mais... Alors je disais que jeudi vous aviez évoqué des sanctions également à l'égard de l'Azerbaïdjan, au-delà des aides de l'Arménie à l'Arménie. Pardon, mais je suis absolument désolé, mais je vous entends par bribes, je n'entends rien. Alors excusez-nous, on va essayer de vous recontacter on va essayer de vous recontacter. Alors, on a des difficultés, c'est visiblement plus facile à joindre Yerevan que Paris. Et donc, on va essayer de revoir Aratoranian peut-être. Mais sinon, nous avons Jules Boyadjian, le président du CDCA. Jules Boyadjian, bonjour. Bonjour. Écoutez, ça a l'air de bien marcher à ce niveau-là. Vous venez d'entendre Aratoranian parler de la mobilisation et j'essaie de le faire réagir sur la question des sanctions à l'égard de l'Azerbaïdjan. Est-il temps qu'il y ait des actes et que l'Azerbaïdjan soit sanctionné pour avoir agressé l'Arménie? Désolé d'entrer si vite dans le sujet, Jules. Non, bien entendu. Je trouve qu'il y a un article qui a été publié dans Le Monde par Faustine Vincent, qui est souvent très juste dans ses analyses, et qui souligne à juste titre que les États occidentaux refusent de rentrer dans la logique condamnation de l'agresseur, puis sanction. Et on le voit bien, la position de la France, c'est de dire il faut respecter l'intégrité territoriale de l'Arménie, mais ce n'est pas de dénoncer, de condamner l'agresseur, ce qui entraînerait ce mouvement sanction, condamnation et puis mobilisation en faveur de l'Arménie. Donc là, on est dans la phase qui est juste préalable à la dénonciation de l'agression et donc aux sanctions qui suivent, et puis après les mobilisations qui sont possibles. On s'inscrit dans un contexte qui est celui de la guerre en Ukraine, où tout le monde fait le comparatif et le fait qu'il y a 2 poids 2 mesures, d'une certaine manière nous sert parce que ce comparatif joue très à la défaveur des forces conservatrices du Quai d'Orsay qui ne disent pas, mais dont on sent bien que pour eux c'est un problème contre lesquels ils ne veulent pas se mobiliser, et donc on en est là. Voilà. Alors, vous êtes aussi intervenu cette semaine, au-delà de la mobilisation des élus auxquels vous avez participé, comme l'a évoqué le CCAF, mais vous êtes également intervenu sur une forme de renvoi dos à dos par un certain nombre de médias qui parlent d'affrontement sur la frontière, enfin, qui désignent pas un agresseur et un agressé. Est-ce que c'est quelque chose qui est là devenu insupportable? Non, mais c'est inacceptable. Bon, la réponse est dans la question, donc effectivement, c'est inacceptable. Après, il faut avoir à l'esprit que les médias français sont, ils épousent d'une certaine manière la position de l'État, c'est-à-dire que là, depuis 6 mois, on a une propagande pro-ukrainienne au-delà de tout ce qui relèverait de l'éthique journalistique. Quoi qu'on puisse penser des Russes, c'est quand même une propagande qui est organisée dans les médias. Et de la même manière, dès lors que la position de la France, c'est de renvoyer dos à dos, en tout cas de parler de fin du conflit, de réduction du cessez-le-feu, de rétablissement du cessez-le-feu, de recours à la négociation et de renvoyer d'une certaine manière azerbaïdjanais et arméniens à des pourparlers, en fait les médias épousent cette prise de position. Donc il faut qu'on les fasse évoluer, mais il faut avoir conscience qu'en matière de politique internationale, les médias sont d'une certaine manière épousent la position diplomatique de la France. Et on peut le regretter, mais c'est le cas. Je pense qu'il va falloir quand même, il va falloir quand même qu'on s'interroge sur nos modes de mobilisation. C'est vrai qu'on a eu
peut-être un tout petit peu moins de monde qu'escompté lors des mobilisations. Et il faut entendre aussi que les Français d'origine arménienne, les Arméniens de France, ont été très échaudés par ce qui s'est passé il y a 2 ans, où il y a eu des manifestations monstres qui n'ont pas permis d'obtenir le soutien légitime qu'on aurait pu attendre de la France. Et parallèlement à cela, on constate que lorsqu'il y a la guerre en Ukraine, la campagne de mobilisation conduite par le président ukrainien Zelensky dans tous les médias a eu un impact très fort sur les opinions publiques. Donc il faut pouvoir peut-être faire évoluer nos modes de mobilisation. Moi, j'attendrai du Premier ministre arménien qu'il fasse ce travail de mobilisation de l'opinion publique mondiale. Je pense que si aujourd'hui le Premier ministre arménien voulait aller dans des grands médias français, il pourrait aller dans des grands médias français. S'il voulait être auditionné par les différentes chambres, par les différents hémicycles, évidemment le CCF est prêt à mettre en œuvre ces espaces de sensibilisation, d'information des élus et de mobilisation de la communauté internationale. Et d'une certaine manière, on voit que on a l'exemple avec l'Ukraine de ce qu'il faut faire pour mobiliser la communauté internationale. À condition Donc, que il va falloir s'interroger sur les... À condition que l'Arménie elle-même ne soit pas convaincue par son gouvernement que il faut faire de nouvelles concessions. Parce que si c'est pour aller devant les médias pour dire que oui, finalement il faut qu'on cède, le message il sera quand même troublé. Non, mais ça c'est une certitude. Mais ça c'est une certitude. Manifestement, l'opinion publique arménienne est très hostile aux volontés de concession de la part du Premier ministre arménien, mais en même temps, il faut prendre acte du fait que le peuple arménien, à ce stade, ne veut pas renverser le Premier ministre arménien. Donc, il faut faire avec. Et le CCAF, le CDCA, en lien avec l'ambassade, peut parfaitement proposer aux dirigeants arméniens de venir s'exprimer devant les chambres sur un appel à la mobilisation. Après, il le fera pas, chacun tirera ses conséquences. Mais il va peut-être falloir que nous-mêmes, nous envisagions des modes de mobilisation qui permettent d'être le plus efficace possible, parce que notre objectif principal, c'est le respect de l'intégrité du territoire arménien, et à ce stade, il est gravement menacé. Jules Boyajian, vous aussi, vous êtes très occupé, je ne vais pas vous mobiliser trop longtemps. Vous avez engagé avec le CCAF une forte campagne de mobilisation contre l'accord gazier entre l'Union européenne et l'Azerbaïdjan, qui avait abouti à un texte qui a été signé par près de 80 élus de tous bords. Et est-ce que cet accord gazier ne doit pas être dénoncé une fois de plus par la France, et que le président Macron prenne une initiative à cet égard? De toute manière, on a effectivement, en lien avec le CCF, en étroite concertation avec le CCF, au nom du CCF, réalisé cette campagne qui a abouti à ce texte. Initialement, cet accord était plutôt passé inaperçu, et puis finalement, on est arrivé à dénoncer cet accord qui est totalement aberrant à la lumière des raisons qui nous conduisent à nous éloigner de l'accord avec la Russie, enfin de la situation de dépendance vis-à-vis de la Russie. Donc aujourd'hui, cette question, elle revient à l'ordre du jour par les élus qui ont d'une certaine manière tiré les conséquences de la première mobilisation que nous avions eue avant l'été, au mois de juin dernier. Donc évidemment, il faut remettre l'ouvrage sur le métier, et il faut dénoncer. Mais je pense qu'il faut aller au-delà de ça. On a tous bien conscience que y a une grille de lecture qui est totalement dépassée, où d'une certaine manière, il y a d'un côté les amis de l'OTAN, il y a de l'autre côté ceux qui sont considérés comme les amis de la Russie, et pour la première fois, en tout cas, on se rend compte que les gentils ne sont pas du bon côté. Et si le président de la République, Emmanuel Macron, veut faire vivre une défense européenne distincte de l'OTAN, en tout cas faire entendre cette différence, il a l'occasion dans ce conflit de pouvoir le faire. Donc il faut l'engager à ce qu'il puisse se mobiliser en faveur de l'Arménie, en cassant les codes qui sont ceux de l'OTAN, qui conduisent d'une certaine manière
à vouloir taire les revendications légitimes du peuple agressé par une puissance otanienne, parce qu'en réalité c'est ça qui se passe. Il y a une puissance otanienne qui est la Turquie qui agresse via l'Azerbaïdjan l'Arménie. L'OTAN a vocation à être une alliance défensive, elle n'a pas vocation à massacrer des peuples. Et c'est pourtant la situation dans laquelle nous sommes. Donc il faut que le président de la République assume d'une certaine manière son propos qui est celui de dire je veux faire une défense européenne puissante, forte, et elle a l'occasion de le faire à travers ce conflit-là. S'il ne le fait pas, ce sera une occasion manquée. S'il ne le fait pas, il risque d'être le président de la République qui constate la disparition de l'État arménien. Peut-on l'accepter? Peut-il l'accepter? Je le crois sincèrement investi en faveur des Arméniens. Je pense qu'il faut quand même qu'on se le dise. Mais maintenant, il faut se rendre compte de l'engrenage terrible dans lequel nous sommes aujourd'hui. Et il faut que les auditeurs, les Français d'origine arménienne, tout le monde ait conscience que Erdogan, c'est un carnivore. C'est-à-dire que si demain on lui fait une concession, il va prendre la concession et le surlendemain, il demandera davantage. Le cessez-le-feu du 9 novembre, c'est déjà des concessions énormes. Dès que le cessez-le-feu était signé, il voulait aller au-delà à travers la création d'un corridor dans le Sunnique. Donc il faut savoir que ces gens-là, ce sont des carnivores, il ne faut pas se laisser berner par les discours qui consistent à dire que cette fois c'est la dernière concession, parce qu'avec eux, ce ne sera jamais la dernière concession. Il faut les arrêter, il faut les menacer, et je suis désolé de le dire, il va falloir que nous nous battions et que nous nous préparions au combat. Et pour se préparer au combat, il faut mobiliser un certain nombre d'États. Voilà. Bah écoutez, Jules Boyadjian, merci encore de votre intervention et à très prochainement dans les futures mobilisations. Merci beaucoup, au revoir. Merci beaucoup. Alors, je vous propose maintenant de rejoindre Arthur Khachatorian, qui est donc député au Parlement arménien de la fraction Ayastan et membre de la FRA Tashnak-Soutoun. Il sera interrogé par Mayed Garabedian. Սիրելի ունկնդիրներ, մեր հյուրն է հիմա Արթուր Խաչատրյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստան դաշինքի պատգամավոր եւ Հայ հեղափոխական դաշնակցության անդամ։ Բարի եկած եք մեր եթեր, հակառակ ձեր բազմազբաղ լալու։ Բարի եկաք։ Շնորհակալություն Ռավերքի համար, միշտ պատրաստ եմ ձեզ համար ժամանակ տրամադրել։ Շատ շնորհակալ եմ։ Արթուր Խաչատրյան, սեպտեմբեր 14-ին, երբ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովի ամբիոնեն հայտարարեց, թե նոր փաստաթուղթեր պիտի ստորագրվի, որու հետևանքով իրենք կհայհոյեն, դավաճան կանվանեն, անգամ իրենք ուզեն թե ձգե իրար իշխանությունը, միայն թե Հայաստանի մեջ խաղաղություն տիրեն։ Դուք իբրև պատգամավոր գիտեք, թե ինչ համաձայնագրի մասին կխոսե Նիկոլ Փաշինյանը։ Ինչև համաձայնագրին անցնել ես ասեմ, որ լավ կլինի, որ Փաշինյանը ընդհանրապես խաղաղության մասին չխոսի։ Փաշինյանը 3 տարուց ավելի է դեռ մինչև պատերազմը խոսում էր խաղաղության մասին, խաղաղության դարաշրջանի մասին, բայց Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակ մենք ունեցանք նորագույն պատմության ամենաաղետալի, ամենամահաբեր, ամենասարսափելի եւ ամենամեծ կորուստների բերած պատերազմը։ Այնպես որ այդ մարդը երբ խոսում է խաղաղության մասին, մենք ունենում ենք զոհեր, մենք ունենում ենք գերիներ, մենք ունենում ենք վիրավորներ, մենք ունենում ենք փախստականներ եւ տարածքային կորուստներ։ Որպեսզի խոսքս մերկապահանոց չթվա, բազմաթիվ օրինակներ կարող եմ բերեմ։ Օրինակ 2019 թվականին Երկրապահ կամավորական միության 12-րդ արտահերթ համագումարի մասին ժամանակ ինքը խոսեց խաղաղության դարաշրջանի մասին։ Իր բազմաթիվ հրապարակային հայտարարություններում խոսեց խաղաղության դարաշրջանի մասին, ունեցանք պատերազմ։ Պատերազմից հետո խոսեց խաղաղության շարունակեց խոսել խաղաղության դարաշրջանի մասին, մենք ունեցանք պատերազմ։ Հիմա Հայաստանը գտնվում է փաստացի պատերազմական իրավիճակում։ Այնպես որ Աստծո սիրուն թողնքը պատերազմի մասին չխոսի։ Հիմա վերադառնամ ձեր տված հարցին։ Օգոստոսի վերջին Փաշինյանը, Ալիևը եւ Միշելը հանդիպեցին Բրյուսելի մեջ եւ խոսեցին, որ պետք է ստեղծեն համատեղ հանձնաժողով, որը պետք է նախապատրաստի խաղաղության պայմանագիրը։ Խաղաղության պայմանագիրը թվում է թե շատ լավ բան է, ընդհանրապես խաղաղությունը լավ բան է։ Խաղաղության պայմանագիրը նույնպես լավ բան է։
բայց ելի եմ կրկնում Նիկոլի արածը երբեք խաղաղություն չի եղել, ինչքան էլ խաղաղություն խոսը։ Խաղաղության պայմանագիրը լավ բան է, բայց կարող է լինի մեկի համար խաղաղություն, մյուսի համար կարող է լինի պարտություն։ Վերսալի պայմանագիրը Ֆրանսիայի համար խաղաղություն էր, Գերմանիայի համար պարտություն էր։ Այնպես որ ասել խաղաղության պայմանագիրը վատ է, իհարկե վատ չէ։ Մանավանդ եթե վերադառնանք Արցախի շուրջ համաշխարհային միջազգային միջնորդության բանակցություններին, այո, դա հենց նպատակը դա էր։ Արցախի խնդիրը պետք է լուծվեր եւ պետք է կնքվեր երակողմ, կրկնում եմ, Արցախի հանրապետություն, Հայաստանի հանրապետություն եւ Ադրբեջանական հանրապետություն երակողմ խաղաղության պայմանագիր։ Հիմա քանի դեռ Արցախի խնդիրը չի լուծվել եւ այս պայմանությամբ մենք ունենք Արցախի տարածքների զգալի մասի բռնազավթում Ադրբեջանի կողմից, մենք ունենք Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքների բռնազավթում եւ ընդհանրապես Ադրբեջանի կողմից Հայաստանի նկատմամբ անընդունելի պայմաններ, ինչ խաղաղության մասին կարող ենք խոսենք։ Դա կլինի հերթական կապիտուլյացիա։ Ինչևէ, հավանաբար Բրյուսելում ինչ որ բան են պայմանավորվել, հավանաբար։ Եվ հիմա ուղղակի Ալիևը փորձում է ուժի միջոցով, պարտադրանքով ստանալ այն, ինչը բանակցությունների ժամանակ Փաշինյանը կամ խոստացել է, կամ էլ հրաժարվել էր խոստանալ։ Եթե խոսքը գնում է Միջանցքի մասին, ես հիշեցնեմ ձեր ունկնդիրներին, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի այդ խայտարակ պարտվողական անձնատուր համաձայնության 9-րդ կետով Փաշինյանը արդեն իսկ համաձայնվել է Ադրբեջանը եւ Նախիջևանը միացնող տրանսպորտային կապ տրամադրել Ադրբեջանին, որի երթևեկության անվտանգությունը պիտի ապահովի ռուսական սահմանապատ ծառայությունը, այսինքն ինքը արդեն խոստացել էր, որ ճանապարհ պետք է տրամադրել։ Եվ հիմա զարմացած ասում է, որ Ադրբեջանը պահանջում է, մենք չենք տալիս։ Ճանապարհ կտանք, Միջանցք չենք տա։ Եվ այստեղ իհարկե հարց է առաջանում, իսկ ինչ տարբերություն ճանապարհի եւ Միջանցքի միջեւ, ինչ տարբերություն է Փաշինյանը դնում։ Միջանցքի սահմանում որպես այդպիսի չկա։ Ամենա ունիվերսալ սահմանումը, որը ես տեսել եմ համաշխարհային բանկի կողմից, այն է, որ Միջանցքը դա մուլտիմոդալ հաղորդակցություն է, այսինքն ուղի է, որտեղ որով անցնում է ավտոճանապարհներ, երկաթգիծ, դա կոչվում է Միջանցք։ Օրինակ, չինական Սիանից մինչև կենտրոնական Եվրոպա նախկին Մետաքսի ուղով մի քանի ճանապարհ է անցնում։ Հյուսիսային ճանապարհը, հարավային եւ միջին ճանապարհը, տրանսկասպիան ճանապարհը, որը անցնում է, սկսում է Սիանից, կենտրոնական Ասիայով գալիս է, մտնում է Ադրբեջան, շրջանցում է Հայաստանի հյուսիսից, Վրաստանով մտնում է Թուրքիա եւ գնում է դեպի կենտրոնական Եվրոպա։ Դա օրինակ կոչվում է միջին Միջանցք։ Բայց ակներևաբար այստեղ ճանապարհի խնդիր էր, որը Փաշինյանը արդեն իսկ խոստացել էր։ Հիմա կամ բանակցությունների ընթացքում ինչ-որ մի բան այն չի եղել, կամ Փաշինյանը ինչ-որ բան խոստացել է, հիմա փորձում է հրաժարվել, եւ դա է պատճառը, որ ադրբեջանցիները սկսեցին այս հարձակումը։ Հիմա հրադադար է, բայց ակնհայտ է, որ Ադրբեջանը ինչ-որ պահանջ է ներկայացրել։ Արթուր Խաչատրյան, այս Միջանցքը Ադրբեջանին տրամադրելը այն ասենք հավասարակշռությունը կբահեր, որ Պերսորի ճամփով Հայաստանը կապված էր Արցախին եւ ինքը փոխարենակ այդ ճամփուն պահանջեց մի ճամփա Նախիջևանը Ադրբեջանին կապելու։ Սակայն այսօր մենք տվինք Պերձորը հանձնվեց Ադրբեջանին եւ ինչի մասին է խոսքը, այսինքն մինչեւ երբ հանուն խաղաղության պետք է Ադրբեջանը իր ուզածը պարտադրի եւ Հայաստանը ենթարկվի իր պահանջներին։ Բերձորը տվեց, բայց Միջանցքը մնաց։ Այսինքն ես շատ չեմ ուզում պատմական էքսկուրս անեմ, բայց օրինակ այդ տարբերակը դեռևս 97 թվականին էր քննարկվում, որ Արցախը Հայաստանին կապող ճանապարհ, որը կշրջանցեր Բերձորը, բայց դա 97 թվականին էր, 25 տարի առաջ էր։ Չնայած եթե լիներ նորմալ իշխանություն, որը բանակցային ողջ գործընթացին ծանոթ լիներ, ինքը կհասկանար, որ Ադրբեջանին այդ պահանջը բնականաբար ուժի մեջ լինելու է։ Նոյեմբերի 9-ի համաձայնությամբ պարիտետային սկզբունք չի գործում։ Հայերը տալիս են մեղրի Միջանցք այսպես կոչված, ադրբեջանցիները փոխարենը տալիս են
Լաչինի միջանցքը, կամ Քաշաթաղի միջանցքը։ Նման համաձայնություն չի եղել։ Ճանապարհը պետք է լինի Հայաստանը եւ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը պետք է ունենան անխափան ճանապարհային կապ, որի անվտանգությունը Ադրբեջանը իդեպ երաշխավորում է, դա այդ հայտարարական համաձայնության 6-րդ կետն էր, իսկ ռուսները իրականացնում են անվտանգությունը, ասկան Ադրբեջանը խոստովանում է, պարտավորվում էր ոտնձգություն չկատարել այդ ճանապարհի նկատմամբ։ Միջդեռ դա արդեն խախտել են, որովհետև երկու անգամ այս գարնանը իրանք միջանցքով անցնող գազատարը խափանել են, խափանարական գործողություն իրականացրել։ Այնպես որ այս պարիտետային սկզբունք այստեղ չեմ տեսնում, ուրիշ բան, որ Ալիևը փորձում է այդպես ներկայացնել։ Որպես հաղթող կողմ ինքը կարող է փորձել դա անել, եւ եթե մենք ունենանք հմուտ բանակցող, իսկ պարտվող կողմը չի կարող բանակցող լինի, ամեն դեպքում ինքը որպես Ալիևը որպես հաղթող կողմ կարող է դա պահանջել, բայց կրկնում եմ, դա իրավափաստաթղթային որևէ հիմք չունի։ Իսկ այն որ շարունակական զիջումները բերում են լրացուցիչ հավելյալ զիջումների, ակնհայտ է եւ մենք դեռ նոյեմբերի 9-ից հետո էլ ինքը ասում էր, որ ես խաղաղություն հաստատեցի, ասում ենք, որ դա խաղաղություն չի, դա նոր պարտության սկիզբն է։ Վերադառնալով Նիկոլ Փաշինյանի ելույթին 14 սեպտեմբերին, ուրեմն այս հայտարարության մեջ Նիկոլ Փաշինյանը խոսե Հայաստանի Հանրապետության 29800 քառակուսի կիլոմետրի սահմանների ապահովության մասին։ Ուրեմն սովետական ժամանակվա սահմանների մասին է խոսքը, առանց Արցախի, ճիշտ է։ Այո։ Շատ վտանգավոր թեզ է, որը առաջ է քաշել Ադրբեջանը, որին իրենց սկզբունքային համաձայնությունն այսպես ասած տվել են Հայաստանի իշխանությունները։ Ադրբեջանը ասում էր, որ Արցախի հարցը այլևս լուծված է։ Արցախի մասին մենք չենք ուզում խոսենք, դա մեր տարածքն է։ Լեռնային Ղարաբաղը անունով վարչատարածքային բաժանում ընդհանրապես գոյություն չունի, այնտեղ ապրող հայերը Ադրբեջանի քաղաքացիներ են, որոնք որևէ առավելություն, որևէ արտոնություն համեմատած Ադրբեջանի մյուս քաղաքացիների հետ չեն ունենալու, այսինքն Ալիևը հրաժարվում է խոսել Արցախի մասին եւ առաջարկում է խաղաղության պայմանագիր Հայաստանի հետ։ Հիշեցնեմ, որ ինչպես ասեցի մեր զրույցի սկզբում, նախապես պետք է լիներ եռակողմ խաղաղության պայմանագիր։ Հայաստանի իշխանությունները հանձինս անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հիշեցնում, որ ասել եկեք Արցախի հարցը եւ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հարցերը տարանջատենք իրարից, այսինքն հիմա Արցախի մասին չխոսենք, խոսենք միայն Հայաստան-Ադրբեջան սահմանի հաղորդակցության ուղիների, տնտեսական հարաբերությունների մասին։ Բայց հենց մենք այդ երկու հարցերը տարանջատենք, Արցախը թողենք մի կողմ, խոսենք միայն սահմանի մասին, ապա մենք այլևս երբեք չենք կարողանա Արցախի հարցը բերել բանակցությունների սեղանի շուրջ։ Ալիևը կամ իրեն հաջորդող ադրբեջանական ղեկավարները հավանաբար իր դստերից կամ փեսաներից որևէ մեկը կարող ասի, որ Արցախը դա Ադրբեջանի ներքին գործն է եւ որևէ մեկին թույլ չի տա, որպեսզի միջամտի Արցախի հարցին։ Ընդհանրապես Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ կոնֆլիկտը ծագեց, որովհետեւ կար կոնֆլիկտ Արցախի եւ Ադրբեջանի միջեւ։ Հետևաբար Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ չի կարող լինել խաղաղություն, քանի դեռ չի վերացել կոնֆլիկտը, քանի դեռ չի ապահովել Արցախի հայերի ինքնորոշման իրավունքը։ Այնպես որ չի կարող լինել խաղաղություն երկու կողմերի միջեւ, քանի դեռ Արցախի հարցը չի լուծվել։ Բայց Ադրբեջանի եւ Հայաստանի իշխանությունների մոտեցումները կարծես թե այդ հարցում համահունչ են։ Իսկ երկու օր առաջվա իր ելույթում Փաշինյանը դա վերահաստատեց, այսինքն ասեց իր համար կարմիր սահմանը 29800 քառակուսի կիլոմետր, այսինքն Արցախը չկա, ինքը չի հանդես գալիս այլևս որպես Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավոր, ինքը տալիս է նաև այն տարածքները, որոնք անցել էին Հայաստանի տիրապետության տակ պատերազմի արդյունքում, այսպես կոչված անկլավները, եւ հավանաբար ճանապարհի խնդիրը կա, որովհետեւ ճանապարհի խնդիրը Ադրբեջանի համար ամենակարևորն է։ Ես հիշեցնեմ, որ նույնիսկ Փարիզում 2001 թվականին Key West-ում իրանք
պատրաստ էին Արցախը տալ Լաչինի միջանցքով հանդերձ միայն ճանապարհ ստանալու համար։ Դա չմոռանանք եւ հավանաբար նաեւ այսքան սովետական միության սահմաններ, անկլավների վերադարձ եւ միջանցք։ Անկլավների արծիվ կարևորությունն է, այստեղ խոսքը մենք դրա մասին չի, որ ինչ որ մի քանի քառակուսի կիլոմետր տարածք։ Խնդիրն այն է, որ եթե նայենք սովետական միության գծած քարտեզներին, քարտեզներն այնպես էին գծել, որ մի հանրապետություն, որ հանրապետությունները փոխադարձաբար իրար վերահսկեն, որպեսզի որևէ հանրապետություն անկախության մասին չմտածի։ Օրինակ Քյարքին, այսպես կոչված, նախկին Քյարքին Տիգրանաշենը գտնվում էր Երևանը հարավին միացնող մայրուղու վրա։ Տիրապետելով Տիգրանաշենին, այդ գյուղին Ադրբեջանը փաստացի վերահսկում է կապը Հայաստանի եւ Հայաստանի հարավի միջև։ Հյուսիսում գտնվող անկլավները, այսպես կոչված, իրենք գտնվում էին Իջևանից շրջանից դեպի Բերդի տարածաշրջան տանող ճանապարհին, այսինքն կտրում էր Հայաստանը, Հայաստանի հյուսիս-արևելյան մարզերից եւ դեպի Թիֆլիս տանող, դեպի Վրաստան տանող ճանապարհը։ Այսինքն այդ անկլավների կարևորությունը ոչ թե մի քանի քառակուսի կիլոմետրն է կրկնում, այլ որ նրանք վերահսկում են ճանապարհները։ Պատկերացրեք, Հայաստանը կտրվում է կապից Իրանի հետ դեպի հարավ տանող եւ կապից դեպի հյուսիս դեպի Վրաստան։ Այսինքն մենք վերադառնում ենք ավելի վատ վիճակի, քան թե ունեինք Արցախյան շարժման սկսելու օրվան։ Այո, ավելի վատ վիճակի, քան թե փետրվարի 20/1988 թվականը։ Արթուր Խաչատրյան, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն անմիջապես վերջ, տասնյակ հազարավոր հայեր հավաքվեցան ազգային ժողովի դիմաց, պահանջելով վարչապետի հրաժարական։ Մինչև առավոտյա ժամերուն եւ հետո ժողովուրդը տուն գնաց։ Ինչու այդ ժողովրդական շարժումը տեղ չհասավ։ Ավելեն, որ Փաշինյանի հայտարարությունից հետո նախ հետևեց Արցախի ղեկավարության շատ բուռն արձագանքը, հետո հավանաբար Փաշինյանը խոսել էր Արայիկ Հարությունյանի հետ, Արայիկ Հարությունյանը մեղմել էր խոսքերը, բայց հազարավոր արցախցիներ նաև դուրս եկան փողոց Ստեփանակերտում։ Այո, ինքնաբուխ կերպով տեղի ունեցավ հավաք, դա կրկնում ինքնաբուխ հավաք է, դա դիմադրության շարժման կազմակերպած հավաքը չէր։ Նրանք մի քանի պահանջ ներկայացրեցին, նաև Հայաստան դաշինքի եւ պատիվ ունեմ դաշինքի պատգամավորներն ենք, որպես պատգամավորներ, որպես երեսփոխումներ, որպեսզի ցույց տանք, որ մենք վճռական ենք, մենք գնացինք, ներկայացրեցինք այն փաստաթուղթը, որ մենք ստորագրել ենք, որ պատրաստ ենք սկսել Փաշինյանի պաշտոնազրկման գործընթացը։ Դա ուղղակի այդ ինքնաբուխ հավաքը ցույց տվեց, որ հանրապետության բնակչության զգալի մասը համաձայն չէ Փաշինյանի վարած քաղաքականության հետ։ Պետք է շատ միամիտ լինել կարծելու համար, որ ժողովուրդը գիշերվա կեսին հավաքվեց, ասենք 40,000 հոգի, 50,000 հոգի, եւ մի գիշերային գործողության արդյունքում Փաշինյանը հրաժարական կտա։ Ոչ, դա պետք է լինի շարունակական ճնշում այսօրվա իշխանությունների վրա։ Այն ճնշումը, որը մենք բանեցնում ենք 2020 թվականի վերջից։ Գիտեք, ինչու է այդքան ժամանակ տևում, իհարկե լավ կլիներ ավելի արագ դա լիներ։ Բայց եթե օրինակ վերադառնանք Հայաստանի անկախության դեռ մինչև նախանկախական շրջանը, Ղարաբաղյան շարժումը, որը միլիոնավոր հայրենակիցների աջակցությունն էր վայելում, 2 տարուց ավել տևեց մինչև գա իշխանություն։ Դա իրականությունն է, ցավոտ իրականությունն է։ Փաշինյանը կարողացել է հանրապետության բնակչության զգալի մասին հուսահատեցնել, իսկ հուսահատված մարդը չի կարող պայքարել։ Մի զգալի մարդկանց մոլորեցնում է, որ ինքը խաղաղություն է բերելու, չնայած կրկնում եմ, ինքը խոսում է միշտ խաղաղության մասին եւ բերում է պատերազմ։ Տեսեք, քարվաճառը հանձնեցինք եւ հիմա ջերմուկին եւ սոտքին խփում են հենց քարվաճառից։ Բայց ամեն դեպքում դա մի ապացույց է, որ ինքը այդ աջակցությունը չունի։ Ուղղակի դեռևս չեն կարող հաջողել, որպեսզի հանրային այդ ճնշումը հասնի այն մակարդակին, որպեսզի Փաշինյանը հեռանա։ Գուցե Փաշինյանը ինքն է ուզում հեռանա, բայց իրեն թույլ չեն տալիս։
կամ իր համախոհները, որովհետև վերջը իրանք հասկանում են, որ եթե Փաշինյանը այլևս չլինի հեռանա, իրանք կզրկվեն իրենց այս շքեղ կյանքից, որ վայելում են։ Միգուցե արտաքին ուժերը իրան թույլ չեն տալիս գնա, որպեսզի ինքը կատարի այն ինչը պատասխանատվությունը, ինչին պատասխանատվությունը ստանձնել է եւ հայտարարությունը տվել է։ Բայց ես կարծում եմ, որ եթե մենք շարունակենք այս ճնշումը, որը բանեցվում է, մենք կհաջողենք։ Ընդդիմությունը եւ հավաքված ժողովուրդը impeachment-ի, այսինքն վարչապետին հերացնելու առաջարկ գրին։ Այս գործընթացը սահմանադրական կարգով ինչպես կընթանա։ Նախ այդ հավաքը կազմակերպողները կամ մի քանի ելույթ ունեցողները շատ միամիտ ինչ-որ պնդումներ էին ասում, հենց հիմա տվեց Թեկնածոյանուն եւ այլ։ Անկախ նրանից ու Թեկնածոյանուն այսօր 10 թե չտաս, պետք է կարողանաս պետք է այն Թեկնածոն ընդունելի լինի, որպեսզի մարդիկ գան իրեն հետևից եւ կարողանան հասնել Փաշինյանի հրաժարականին, այնպես որ այդ պրիմիտիվ եւ միևնույն ժամանակ դեմագոգիկ այդ մի 2-3 ելույթները որ ունեցան, ես ոքի կոչ եմ անում դրանց այդ էմոցիոնալ ֆոնին չտրվել։ Կա երկու ճանապարհ հասնելու պաշտոնազրկման Փաշինյանին։ Առաջինը դա անվստահության հայտնելն է, երբ առնվազն 36 падգամավոր, որոնք այսօր ընդդիմությունը չունի, որովհետև պատիվ ունեմ խմբավորության падգամավորներից մեկը իրեն հայտարարեց անկախ падգամավոր եւ ես գոնե այս պայդրությամբ որևէ տեղեկություն չունեմ, թե ինքը ինչ պաշտոնական կեցվածք ունի։ Impeachment-ի պաշտոնազրկման հարցը մտցնում են ազգային ժողովի օրակարգ, առնվազն 54 падգամավոր, այսինքն մեր ունեցած 35-ին պետք է գումարվի եւս 19 падգամավոր, եւ վարչապետին անվստահություն են հայտնում։ Դա մի մեխանիզմ է։ Եվ բայց որpիսի այդ գործընթացը մեկնարկի, պետք է լինի ընդդիմության միասնական թեկնածու, այսինքն հեռացնում ենք Փաշինյանին, գալիս է վարչապետ է դառնում, որևէ այլ։ Եվ կա երկրորդ մեխանիզմը, երբ վարչապետը ինքն է հրաժարական տալիս, այդ դեպքում ընտրվում է նոր վարչապետ։ Որպես ինքը հրաժարական տա, պետք չի, որ այդ պայդրությամբ լինի նոր վարչապետ։ Կարող է լինել ժամանակավոր պաշտոնակատար, մինչև օրենքով նախատեսված ժամկետներում նոր վարչապետ ընտրվի խորհրդարանի կողմից։ Դա սահմանադրական ճանապարհ է։ Իսկ դուք կխոսեք այդ 18-19 ԿՊԱ-կաններու հետ, որպեսզի համաձայնվեն ձեզ հետ, թե ոչ։ Ցավոք չասեմ, կոնտակտ չկա, որովհետև տարբերությունները մեր այնքան մեծ են, իրավիճակի գնահատականը այնքան տարբեր է, որ շփման եզրերը շատ քիչ են, բայց կարծում եմ, որ երբ բյուրեղացնենք ընդդիմադիր վարչապետի թեկնածուն, եթե որոշենք գնանք impeachment-ի տարբերակով, այդ դեպքում արդեն պետք է ինչ-որ բանակցություններ լինեն։ Ես կարծում եմ, որ իրանց մեջ կան մարդիկ, ովքեր գիտակցում են, որ իրենց քաղաքականությունը ճիշտ չէ, կան մարդիկ, որոնք հասկանում են, որ չեն կարողանում ազդել process-ների վրա, բայց Փաշինյանի քաղաքականության պատասխանատվությունն են կրում, կան մարդիկ, ովքեր կտեսնեն, որ արդեն Փաշինյանի նկատմամբ ճնշումը մեծանում է եւ ինքնապահպանման բնազդից ելնելով կլքեն Փաշինյանի նավը։ Բայց այս պայդրությամբ կրկնում եմ, որ ինչ-որ ֆորմալ բանակցությունների մասին խոսել է։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ինքը հայտարարած է, թե եթե բազմահազար հայեր փողոց իջնեն, ինքը իր հրաժարականը կուտա ու կհեռանա։ Սակայն տեսանք, թե բազմահազար հայեր փողոց իջան եւ ինքը կգտնվեր իր բունկերի մեջ ըստ ազգային անվտանգության ծառայության, քանի ԿՊԱ-կան պատգամավորների հետ միասին։ Այսինքն մյուս սատների պես կարելի չէ դարձնել։ Անկեղծ ասած չգիտեմ ինչ բունկերի մասին եք խոսում եւ անվտանգության ծառայությունը ինչ հայտարարություն ալի։ Անվտանգության ծառայությունը Փաշինյանի հայտարարությունից մի քանի ժամ հետո
ասաց, որ դուք Փաշինյանին սխալ եք հասկացրել, այսինքն ինքն իր վրա վերցրեց Փաշինյանի մամուլի ծառայության գործառույթը, որը ազգային անվտանգության ծառայության գործառույթը չէ։ Եվ իդեպ ոչինչ Փաշինյանի անվտանգությունն ապահովելն է իրենց գործառույթը, բացառապես ապահովել այլ ուրիշ բանով չզբաղվելն է իրենց գործառույթը։ Փաշինյանի հայտարարությունների մեջ գործունեության մեջ ուրեմն սուտ խոստումներ փնտրելը բավականաչափ հեշտ զբաղմունք է, որովհետև այնքան սուտ խոստումներ է տրվել, որ հիմա զարմանալ, որ ես ինչ մի սուտ բան ասեց, լուրջ չի։ Հիշեցնենք, Փաշինյանը ասում է, որ ինքը ժողովրդի թիկունքում երբեք որևէ փաստաթուղթ չի ստորագրի, բայց ժողովրդի թիկունքում ստորագրեց կապիտուլյացիոն այդ հայտարարությունը։ Փաշինյանը հայտարարեց, որ եթե ինքը Ղարաբաղի հարցի լուծում ունենա, ապա կգա եւ ժողովրդին կասի ժողովուրդ դու ինչ լուծում ես ուզում։ Հիմա ինքը լուծում է առաջարկում փաստորեն, բայց ժողովրդին չի հարցնում։ Ասում է ես փաստի առաջ կկանգնացնեմ, հետո ինչ ուզում է թող լինի։ Ինքը ասում է, որ ժողովուրդը կենցաղային հարցերով, լավ տուգանքների համար ու դուանքի մատերիալ չի, այսպես ասած, այսքան չի շարունակի ժողովրդին տուգանել, բայց տուգանքները շատացան։ Կարմիր գծերի մասին եւ այն, այսինքն ինքը բազմաթիվ կեղծ խոստումներ է տվել եւ դա այդ կեղծ խոստումներից մեկն է։ Իդեպ ինքը մի անգամ էլ ասաց, եթե ժողովուրդը ուզենա պատի տակ գնդակարի, ես պատրաստ եմ։ Այնպես որ զարմանալ, որ ինչպես եղավ, որ Փաշինյանը հայտարարում է, որ ինքը չգիտեմ, եթե բազմահազարանոց ժողովուրդ դուրս գա փողոց, ինքը հրաժարական կտա, բայց հազարավոր մարդիկ դուրս են եկել փողոց, ինքը հրաժարական չի տալիս, որտեղը ձեր ջիղերն է քայքայում։ Արթուր Խաչատրյան, 13 սեպտեմբերին ադրբեջանական հարձակումը, ինչպես տեսան, բազմաճակատ էր, Սոտ, Վարդենիչ, Ջերմուկ, Գորիս, Կապան եւ հարակից շրջաններ։ Տեսանյութեր ցրվեցան, ուր մենք կտեսնեինք, թե ադրբեջանական զինվորները քալելով Հայաստանի տարածք մտան, հանգիստ կառաջանան։ Մեծ հարգանք ունենալով հանդերձ մեր սահմանապահ զինվորներին, հարց կուտամ, թե արդյոք մեր սահմանները լավ պաշտպանված են եւ ուր է ռուսական խաղաղապահ բանակ։ Նախ ձեր ուշադրությունը սևեռեմ այն փաստի վրա, որ ադրբեջանցիները լայնածավալ հարձակում սկսեցին սահմանի այն հատվածում, որը ձևավորվել էր 20 թվականի պարտությունից հետո, որովհետև մենք ունեինք Ադրբեջանի հետ սահման, որը կահավորված էր, այսինքն լավ պաշտպանված էր, դա, չգիտեմ, Տավուշի հատվածներ, դա ամբողջ Նախիջևանի հատվածներ, եւ այնտեղից Ադրբեջանը գրող չի ձեռնարկել, գրող ձեռնարկել է այն մասից, որը ձևավորվել է այս իշխանությունների օրոք։ Քարվաճարից մինչև Քաշաթաղի հարավ։ Եվ իհարկե իրանք հասկացել են, որ այս 2 տարվա ընթացքում իշխանությունները, այսօրվա իշխանությունները բավարար ջանք չեն գործադրել սահմանները կահավորելու ուղղությամբ։ Հիշեցնեմ, որ անցյալ տարի մայիսին, երբ Ադրբեջանը ներխուժեց Հայաստանի տարածք Սև լճի շրջանում, Գորիսի շրջանում, դրանից մի քանի օր առաջ Փաշինյանն ասել է, որ մեր սահմանները շատ լավ կահավորված են։ Հետո երբ ադրբեջանցիները առանց էական դժվարության մտել են Հայաստանի տարածք, ինքն ասել է դե եղանակային պայմանները այնպիսին էին, որ մենք չենք հասցրել կահավորել սահմանը։ Կան տպավորություններ, որ Ադրբեջանը, որ Հայաստանի համար դեռ ձմեռ է, իսկ Ադրբեջանի համար օգոստոս ամիսն է, Ադրբեջանի համար ձյուն չկա, Հայաստանի համար ձյուն կա։ Այսինքն, այո, սահմանները, այս իշխանությունները լավ չեն կահավորել։ Գումարը, որը իրանք կարող էին ուղղել սահմանները կահավորելու համար, ուղղում էին սեփական պարգևաճարների համար, ինչ որ անհասկանալի շինարարության վրա, որովհետև Գորիս Կապան այլընտրանքային ճանապարհը քանդվում է արդեն, մի քանի ամիս մնա դիմանալուց հետո արդեն քանդվում է, Հայաստանում բազմաթիվ ինչ որ փառատոներ են անում, թե ինչ փառքի մասին է խոսքը, գիտեք, գինու փառատոն, տոլմայի փառատոն, գաթայի փառատոն, փախլավայի փառատոն, երգի փառատոն, բարի փառատոն, ուզում եմ ցույց տամ, որ Հայաստանում կյանքը ուրախ է, մարդիկ երջանիկ են։ Բայց փաստը այն է, որ Ադրբեջանը մտավ հենց այդ կետից, այդ հատվածից։
Որտեղ է ռուսական զորքը, որտեղ են խաղաղապահները, սա այլ խնդիր է, խաղաղապահների առաքելությունը Լեռնային Ղարաբաղն է։ Իրենք Հայաստանի սահմանների հետ կապ չունեն։ Բայց կա երկու փաստաթուղթ։ Առաջինը 1997 թվականի ուրեմն հայ-ռուսական համագործակցության պայմանագիրն է, որը երկարաձգվեց մինչև կարծեմ 100 տարով։ Եվ ՀԱՊԿ ուրեմն կազմակերպության պատասխանատվությունը ակնհայտ է, որ Հայաստանի իշխանությունները ձախողել են այդ երկու փաստաթղթերի երկու պայմանագրերի իրականացում։ Արթուր Խաչատրյան, շատ արագ, ուրեմն այսօր զինատատար է, սակայն մինչև երբ։ Եվ դուք ինչպես կտեսնեք Հայաստանի իսկական, վերջնական, լիիրավ խաղաղություն հասնելու ճանապարհը։ Այո, հիմա հրադադար է։ Ես որքան հասկանում եմ, բան չկա, որովհետև հրադադարը եթե հայտարարվում է, ինչ-որ նպատակով հայտարարվում է։ Հրադադար է, կարծում եմ դա մարդասիրական հրադադար է, այսպես կոչված, եւ Ադրբեջանը այդ հրադադարը տալիս է, որպեսզի հայկական կողմը կարողանա մեր ընկած հերոսների մարմինները տարհանել։ Դեռ նշեմ, որ իշխանությունները զոհերի վերջնական թիվը չեն հայտարարում եւ զոհերի անունները չեն հայտարարում եւ չեն էլ հրապարակել 2020 թվականի 44-օրյա պատերազմի զոհերի անունները, այսինքն տեղի ունենում հերոսների անոնիմիզացիա կամ տերմինը ապա անհատականացում, որովհետեւ եթե դու ասես, որ մահացել է Պողոս Պողոսյան, Պետրոս Պետրոսյան, Կիրակոս Կիրակոսյան, զոհը դառնում է կենթանի մարդ, որ դու զգում ես, որ մահացել է։ Հիմա իրանք զոհերի հիշատակը անարգելով ուղղակի չեն էլ ասում դա։ Թիվ են ընդհանրապես վիճակագրություն են ասում։ Ինչը իմ համար ընդունելի չի, որովհետև զինվորները ընկել են հայրենիքը պաշտպանելով։ Եթե զինվորների անձնական քաջությունը չլիներ, ապա մեր բանակի այսօրվա սպառազինության մակարդակը հաշվի առնելով, սահմանների կառավարվածության մակարդակը հաշվի առնելով, բանակի եւ պետական կառավարման որակը հաշվի առնելով, ադրբեջանցիները հիմա ոչ թե ընդամենը մի քանի կիլոմետր ներխուժած կլինեին Հայաստանի սահման, այլ չգիտեմ, դուրս եկած կլինեին Սևանի ափ, կտրած կլինեին Սյունիք Հայաստանից։ Իսկ ինչպես եմ ես պատկերացնում, դա Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի լիակատար իրացումն է, այսինքն Ադրբեջանից անկախ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գոյություն, որ Ադրբեջանը միջազգային ճնշումներին, որոնք կային, ուրեմն համաձայնվել Արցախում հանրաքվե անցկացման։ Այո, պետք է գային փախստականներ, բայց պետք է պահպանվեր համամասնությունը, որը կար մինչև ռազմական բախման սկիզբը, եւ մարդկանց ժողովրդին պետք է տրվեր հանրաքվեով իրենց ճակատագիրը որոշելու իրավունք։ Այս դեպքում արդեն երբ իրացվեց ժողովրդի անկախության իրավունքը, ինքնորոշման իրավունքը, որը ամրագրված է Փարիզյան խարտիայում, ամրագրված է ԵԱՀԿ Հելսինկյան եզրափակիչ ակտում, այդ դեպքում արդեն կոնֆլիկտի պատճառը կվերանար եւ երեք կողմերը Արցախը, Ադրբեջանը եւ Հայաստանը կարող են երրակողմ համաձայնագիր կնքել եւ, չգիտեմ, դիվանագիտական հարաբերություններ հաստատել, տնտեսական հարաբերություններ հաստատել, ճանապարհներ կառուցել կամ եղած ճանապարհները բացել։ Բայց հիմա տեսեք, եթե Հայաստանը ճանապարհ է տալիս Ադրբեջանի հետ, կամ Ադրբեջանն է Հայաստանին տարածք տալիս, ճանապարհ տալիս իր տարածքի միջև, բայց չեն կարողանում համաձայնության գալ Արցախի կարգավիճակի շուրջ, բայց եւ Հայաստանը շարունակում է հանդես գալ որպես Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորել իրավունքների պաշտպան։ Քանի պատկերացեք չի գալիս համաձայնություն Ադրբեջանի, ինչքան առաջի հերթին ճանապարհները կփակի։ Այսինքն, քանի դեռ հիմնական խնդիրը Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը չի լուծվել, մնացած ամեն ինչը դա գիտեք ուղղակի ներողություն եմ ասում, մեյմունություն է, ուղղակի կապիկություն է։ Շատ շնորհակալ եմ Արթուր Խաչատրյան այս շատ հետաքրքիր զրույցի համար։ Հաջողություն կմաղթեմ ձեզ։ Շնորհակալություն, հաջողություն իմ է, հաջողություն ձեզ։